Բարև ձեզ, այսօր նայում էի երկրի վարչապետի և ՀԵՑ-ի կառավարչի վիդեոն, որտեղ նրանք խոսում էին ինչ խնդիրներ կա ՀԵՑ-ում և ցանկություն առաջացավ ներկայացնել այլընտրանքային տեսակետը, իրականությունը, որպեսզի դուք բոլորդ հասկանաք, թե ինչից էին խոսում, ինչն էր ճիշտ, ինչը սխալ։ Իմ հետ կլինի պարոն Սողոմոնյանը, ՀԵՑ տնօրենների խորհրդի ղեկավարի խորհրդական, ողջույն, ոնց եք։ Նարեկ ջան, լավ եմ, դուք լավ լինեք։ Եկեք անցնենք գործի։ Հիմա մենք ձեզ կներկայացնենք, թե ինչ է խոսել Նիկոլ Փաշինյանն ու Ռոմանոս Պետրոսյանը, եւ նաեւ կներկայացնենք, թե որն է իրականությունը։ Ինչու ենք էսի անում մենք, որովհետեւ երբ նայում ես վիդեոն, դու sense կասկած առաջանում մոտդ, սկսում ես կասկածել, կարող է մի բան է ինչի։ Ուզում եմ կետ առ կետ անցնենք, որ բոլորը տեսնենք, թե որտեղ մի բան է ինչի։ Ի սկզբանե բարձր ղեկավարության, մասնաճյուղի տնօրենների, գլխավոր տնօրեն եւ տեղակալների հարկավճարները վերջիններիս կամովին հրաժարվելու արդյունքում մի քանի տասնյակ միլիոն դրամի խնայողություններ ձևավորվեցին։ Առաջինը պատում են նրա մասին, որ ՀԵՑ-ում աշխատավարձերը ցածր են ու իրենք ստանալով Սամվել Կարապետյանի կողմից աշխատավարձ պարգևավճարներից հրաժարվել են եւ հնարավորություն են ստեղծել աշխատավարձ բարձրացնել։ Հարգելի հայրենակիցներ, ՀԵՑ-ում աշխատավարձը որոշում է հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովը, որը արգելում է ավելի բարձր աշխատավարձ վճարել։ Նույն 6-ում նույն աշխատավարձն է, եթե դուք այդպիսի լավ տրամադրվածություն ունեք մարդկանց հանդեպ, որ ուզում եք աշխատավարձ բարձրացրեք, 6-ում ինչու աշխատավարձը նույն չափ, ինչքան ՀԵՑ-ում, որտեվ նույն հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովն է որոշում։ Ասեմ ավելին, ի տարբերություն 6-ի, ՀԵՑ-ում վերջի տարիների ընթացքում Սամվել Կարապետյանը իր անձնական միջոցներից 11 միլիարդ դրամ է հատկացրել ավելյալ աշխատավարձ տալու համար կամ աշխատավարձը մարդկանց բարձր պահելու համար, որը ոչ մի սակագնի հետ կապ չունի, իր միջոցներից է։ Այսինքն նրանք խոսում են նրա մասին, որ ՀԵՑ-ում ղեկավարության աշխատավարձը բարձր է, աշխատակիցների աշխատավարձը ցածր է, ուզում եմ ձեզ տեղակ պահել, որպեսզի հակադրություն ստեղծեն, ինչպես միշտ իրենք ղեկավարություն եւ անձնակազմ հակադրություն են ուզում ստեղծեն, ուզում եմ ձեզ տեղակ պահեմ, որ իրենք թող 6-ով զբաղվեն, 6-ում էլ նույն վիճակն է, 6-ը պետական է, իրենցն է, բայց 6-ում ինչու չեք փոխում, ՀԵՑ-ում եք փոխում։ Միակ նպատակը ձեր ուղղակի արդարացնելն է, խլելը։ Ավելեմ, այդ աշխատավարձը ձևավորվում է հատուկ հանձնաժողովի, հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հաստատած մեթոդոլոգիայով, որը գիտականահենք մեթոդոլոգիա է, այսինքն ամեն անգամ այդ աշխատավարձը չի հաշվարկվում տարբեր ձևա, այդ նույն մոտեցումն է թե 6-ում, թե ատոմականում, թե մնացած տեղերում, որոնք որ համարում են բնական մենաշնորհի սուբյեկտ, ունեն լիցենզիա եւ գտնում են պետական հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի ներքո։ Իմիջիայլոց մի նրբություն էլ ասեմ, աշխատավարձի ֆոնդը հաշվելիս ըստ գործող պետական ստանդարտների սահմանվում է նաեւ աշխատողների թվաքանակը։ Այսինքն ոչ միայն մենք ենք որոշում քանի հոգի աշխատի։ Հենց այդ կարգավորման տիրույթում մենք սահմանափակ ենք թե աշխատավարձի տարեկան ֆոնդով, թե աշխատողների քանակով։ Բայց չնայած դրան, Սամվել Կարապետյանը 28 միլիոն դոլար իր գրպանից վճարել է 11 միլիարդ, որ աշխատավարձերը հնարավորինս բարձր պահի կամ ավել մարդ պահի աշխատանքի։ Պարզ ասենք, հասարակ քաղաքացին դրա համար չի վճարում։ Հասարակ քաղաքացին հավելյալ աշխատավարձերի համար չի վճարում, վճարում ենք մենք, վճարում է Սամվել Կարապետյանը իր միջոցներից։ Անցնենք երկրորդ կետին։